Տիրոջ ողորմություններն եմ հավիտյան երգելու, քո հավատարմությունը իմ բերանով բոլոր սերունդներին եմ հռչակելու, քանի որ ասացի, ողորմությունը հավիտյան հաստատվելու է, դու երկինքների մեջ ես հաստատելու քո հավատարմությունը։ Ես իմ ընտրյալի հետ ուխտ եմ արել, իմ Դավիթ ծառային երդվել եմ, քո զավակին հավիտյան հաստատելու եմ ու սերնդից սերունդ կառուցելու եմ քո գահը։ Երկինքները պիտի փառաբանեն քո հրաշալի գործերը, ով Տեր, քո հավատարմությունը սրբերի հավաքում, քանի որ երկնքում ով կարող է համեմատվել Տիրոջ հետ, հզորների որդիների մեջ ով է նման Տիրոջը։ Աստծուց մեծապես պետք է երկյուղել սրբերի ժողովքում, բոլոր նրա շուրջը գտնվողները պետք է ակնածեն նրանից, ով Տեր, զորքերի Աստված, ով է քեզ պես հզոր Տեր, և քո հավատարմությունը քո շուրջ բոլորն է, դու տիրում ես ծովի փոթորկումի վրա, երբ նրա ալիքները բարձրանում են, դու հանդարտեցնում ես նրանց, դու Ռահաբին կտոր արեցիր խոցվածի պես, քո զորավոր բազկով ցիրուցան արեցիր քո թշնամիներին։ Երկինքները քոնն են, և քոնն է երկիրը, դու ես հիմնել աշխարհն ու նրա լիությունը, հյուսիսն ու հարավը դու ես ստեղծել, Թաբորն ու Հերմոնը քո անունով են ուրախանում, դու հզոր բազուկ ունես, քո ձեռքն ուժեղ է, քո աջ ձեռքը բարձր է, արդարությունն ու իրավունքը քո աթոռի հիմերն են, ողորմությունն ու ճշմարտությունը քո երեսի առջևից են ընթանում։ Երանի այն ժողովրդին, որ ճանաչում է ցնծության փողերի ձայնը, նրանք քո երեսի լույսով են ընթանալու, ով Տեր, քո անունով գիշեր ու ցերեկ ցնծալու են ու քո արդարությամբ են բարձրանալու, քանի որ դու ես նրանց զորության փառքը և քո հաճությամբ է բարձրանալու մեր եղջյուրը, քանի որ Տերը մեր պաշտպանությունն է ու Իսրայելի Սուրբը մեր թագավորն է։ Այն ժամանակ տեսիլքով խոցեցիր քո սրբերի հետ ու ասացիր. օգնություն դրեցի մեկի վրա, որ զորավոր է, ժողովրդի միջից ընտրվածին բարձրացրի, իմ ծառա Դավթին գտա, իմ սուրբ յուղով օծեցի նրան, ում հետ հաստատվելու է իմ ձեռքը, ու իմ բազուկը զորացնելու է նրան, թշնամին չի կեղեքելու նրան, ոչ էլ անօրենության որդին է վշտացնելու նրան, նրա թշնամիներին իր առջև կոտորելու եմ ու նրա նատողներին հարվածելու եմ, իմ հավատարմությունն ու ողորմությունը նրա հետ են լինելու ու նրա եղջյուրը իմ անունով է բարձրանալու, նրա ձեռքը ծովի մեջ եմ դնելու ու նրա աջ ձեռքը գետերի մեջ, նա ինձ կանչելու է, դու ես իմ հայրը, իմ Աստվածն ու իմ փրկության վեմը, նաև նրան իմ անդրանիկն եմ դարձնելու, ավելի բարձր, քան երկրի թագավորները, իմ ողորմությունը հավիտյան պահելու եմ նրա համար, ու իմ ուխտը նրա հետ ամուր է լինելու, նրա զավակին հավիտյան հաստատելու եմ ու նրա գահը երկնքի օրերին եմ հավասարեցնելու։ Եթե նրա որդիները լքեն իմ օրենքը ու իմ կանոններով չընթանան, եթե խախտեն իմ կանոններն ու իմ պատվիրանները չպահեն, ես էլ գավազանով պատժելու եմ նրանց հանցանքը
ու հարվածներով նրանց անօրենությունը։ Համենայն դեպս իմ ողորմությունը ամբողջովին չեմ կտրելու նրանից, ու իմ հավատարմությունը չեմ դրժելու, իմ ուխտը չեմ անարգելու, ու շուրթերիցս ելածը չեմ փոխելու։ Մի անգամ երդվեցի իմ սրբությամբ, և Դավթին սուտ չեմ ասի։ Նրա սերունդը հավիտյան է մնալու, ու նրա գահը, ինչպես արևն իմ առջև, հավիտյան հաստատված է լինելու լուսնի պես և երկնքում հավատարիմ վկայի պես։ Բայց դու երես թեքեցիր ու անարգեցիր, բարկացար քո օծյալի վրա, չեղյալ դարձրիր քո ծառայի հետ կնքած ուխտդ, նրա թագը գետնին հավասարեցրիր, փլեցիր նրա բոլոր ցանկապատերը, ավերակի վերածեցիր նրա բերդերը, ճանապարհի բոլոր անցորդները կողոպտեցին նրան, իր հարևանների նախատինքի առարկան դարձավ, նրան նեղողների աջ ձեռքը բարձրացրիր, նրա բոլոր թշնամիներին ուրախացրիր։ Շրջեցիր նրա սրտի բերանը ու պատերազմի մեջ նրան չկանգնեցրիր, նրա փառքը դադարեցրիր ու նրա գահը գետին տապալեցիր, նվազեցրիր նրա երիտասարդության օրերը, նրան ամոթով ծածկեցիր։ Մինչև երբ, ով Տեր, քո անձը հավիտյան թաքցնելու ես և քո սրտմտությունը կրակի պես բորբոքվելու է։ Հիշիր, թե ինչքան կարճ է իմ ժամանակը, միթե ունայնության համար ես ստեղծել մարդկանց բոլոր որդիներին։ Ո՞վ է այն մարդը, որ պիտի ապրի ու մահ չտեսնի, կամ կարող է իր անձը փրկել գերեզմանից։ Ով Տեր, որտեղ են քո նախկին ողորմությունները, որոնք երդվեցիր Դավթին քո ճշմարտությամբ։ Հիշիր, Տեր, քո ծառաների նախատինքը, որ իմ ծոցում եմ կրում, բոլոր հզոր մարդկանցից, որով քո թշնամիները նախատեցին, ով Տեր, որով քո օծյալի ոտնահետքերն անարգեցին։ Օրհնյալ լինի Տերը, հավիտյանս հավիտենից։ Ամեն ու ամեն։ Աստված հավիտենական է։